Հոկտեմբերի 22-ին տեղի ունեցավ Տարոն Սիմոնյանի Արբանե գրքի շնորհանդեսը։ Հայազգի էության քաղաքակրթական հասունացման ընթացքին նվիրված գրքում ներկայացված են հայկական պետականության զարգացման օրինաչափությունները 18-19-րդ դարից սկսած, որոնք պետականության վերականգնման հիմք են հանդիսացել։ Հեղինակի խոսքով գրքի հիմնական նպատակներից մեկն է հայ մարդուն օգնել վերագտնել ազգային ինքնությունը, իսկ կարդալուց հետո հայ մարդը կվերաիմաստավորի պետականությունը։ Գիրքը նաև լույս է սփռում այն իրականությանը, որ ունենք այսօր, փորձելով վերհանենք անկախության կամ անկախացման այս ամբողջ գործընթացում այն հիմնական պատճառները և խնդիրները, որոնք մենք տեսնում ենք և որոնք խանգարում կամ օգնում են պետականության հետագա զարգացման, և այս ամենով հանդերձ փորձում եմ ներկայացնել ուրեմն քաղաքակրթական հասունացման օրինաչափությունները առաջիկա գոնե 1-200 տարվա ընթացքում, թե ուր է գնում հայկական ազգ իր էության քաղաքակրթական հասունացման։ Գրքի բովանդակության մեջ 3 հիմնարար արժեքներ են ներկայացված՝ արարում, բանականություն և էություն։ Եվ հենց այս 3 բառերի միախառնումից է ստացվել գրքի վերնագիրը՝ Արբանե։ Շնորհանդեսին ներկային մի շարք հասարակական քաղաքական գործիչներ, որոնք իրենց ելույթներում խոսեցին գրքի անհրաժեշտության, գրքում բարձրացված թեմաների կարևորության մասին։ Թերթեմ լրատվական կայքի ղեկավար Արամ Անտինյանի կարծիքով, Տարոն Սիմոնյանը մեր համամարտկային գիտական ֆոնդը 1 գրքով հարստացրել է։ Թեման, որին անդրադարձ է կատարվում Արբանեում, ըստ նրա իսկապես շատ կարևոր է, քանի որ հայերին ազգային հայեցակարգ է պետք։ Եթե չլինի օրինակ ցեղասպանության թեման, որը ասես թե հիմնական բանն է, որը միավորում ամբողջ հայերին, եթե վաղը ցեղասպանությունը ճանաչի ամբողջ աշխարհը, մենք անելու շատ բան չենք ունենա, մենք չենք հիմա ինչ անենք, մենք կմոլորվենք։ Ես ուզեմ այս գիրքը գոնե մտորելու թեմա դառնա դրա համար, և ուզեմ առնվազն խոստում գործել դառնից, որ այս գիրքը կարդալուց հետո մենք քննարկում կունենանք լայն կամ նեղ ֆորմատով կորոշես։ Արամ Անտինյանի խոսքով մարդու գենոմի մեջ դրված է հետք թողնելու ցանկությունը։ Ոմանք դա պատկերացնում են զավակ ունենալու տեսքով, ոմանք տուն, գործ ստեղծելու և հաջորդներին թողնելու։ Երրորդը ավելի համարտկային, դա պետական կամ վերպետական ֆորմատի ինչ-որ բան նման մարդկանց ճանաչում ենք։ Այն ինչ այսօր արել է Տարոնը, այն հետքը, որ թողել է ինձ համար հետքի բարձրագույն ֆորմացիան։ Տարոնը ապրել է, ուտակել է գիտելիք, և այդ գիտելիք արդյոք փոխանցում է։ Փաստաբանների պալատի նախագահ Արա Զորաբյանը, շարունակելով Արամ Անտինյանի միտքը, Տարոն Սիմոնյանին խնդրեց նաև մտածել որդի ծնության մասին։ Ազգային ժողովի ելքխմբակցության պատգամավոր Էդմոն Մարոյանն էլ նշում է, որ գիրքը լույս է տեսնում ճիշտ իր ժամանակին, հետհեղափոխական Հայաստանում։ Կարծում եմ այս գիրքը պետք է տալ մեր կառավարության անդամներին, վարչապետին, կնվիրեն բնականաբար բոլորին, որ կարդան, և ես կարծում եմ բավականին բաներ կար պետք է այս գիրքից դասեր քաղվեն և կյանքի կոչվեն հենց այս ժամանակահատվածում, հենց հիմա է հատկապես։ Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդական Թևան Պողոսյանի խոսքով գրքում կարող ենք գտնել շատ կարևոր հարցերի պատասխաններ. ով ենք մենք, հայերս, ուր ենք գնում, ինչ առաքելություն ունենք որպես Հայաստան։